հարցը գռեհիկ հարց է, եւ ես չեմ ցանկանում, որ մեր լրագրողները սպասարկեն իշխանությունների կողմից հրապարակ նետված գռեհիկ հարցադրումներին։ Եվ այս հարցադրումները հրապարակից ուղղակի պետքա դուրս նետվեն։ Ես ամեն անգամ, երբ այսպիսի հարցադրումներ են հնչում, ես մտածում եմ, որ դա պատվիրակված հարցեր են, պատվիրակված հարցադրումներ են, որովհետև եթե մեկը ինձ իրավունք է վերապահում ուղղել հարցեր, որոնք կոռեկտ չեն, դա ինձ իրավունք է վերապահում նաև փոխադարձ հակընդդեմ հարցով ուղղել իրենց վերաբերող իրանց ինտիմ կյանքին, այդ թվում նաև իրենց սեռական կողմնորոշմանը։ Ես նույն ձևով լեգիտիմ կհամարեմ այդպիսի հարցադրումներ ուղղել այն անձանց, ովքեր այդպիսի հարցադրումներ են ուղղում։ Ես կարող եմ ցանկացած այդպիսի հարցադրման դեպքում կասկած արտահայտող հարցադրումներ անել. արդյոք դուք ավանդական սեռական կողմնորոշման կրող եք, թե ոչ։ Արդյոք դուք ձեր կնոջը կամ ձեր ամուսնուն դավաճանել եք կամ ոչ։ Ես չեմ կարծում, որ այս հարցադրումները կոռեկտ չեն։ Ես այդ հարցին չեմ պատասխանելու, որովհետև այդ հարցադրումը գռեհիկ է։